Ես շատ կարճ կարտահայտվեմ, այն շուշտ հավապատասխան օրենքները, որոնք մեր ինքնությունը պաշտպանում են, պետք է ընդունվեն, և համասելամոլության քաղաքացիության օրենսդրական արգելքը, և նաև օրենք օտար երկրյա գործակալների մասին, որն ապահովի խիստ հսկողություն օտար երկրյա ցանկացած լոբինգով զբաղվողների համար։ Երկրորդ հարցը, ինչի վրա ես կուզենայի կանգ առնել, շատ կարևոր է տերմինաբանությունը, օրինակ դրական պետք է համարել այն, որ այսօր գենդեր բառը ընկալում է կոպիտ հայհոյանք, որի համար փողոցում կարող են դանակով խփել, բայց նույնիսկ այս մեր քննարկման ժամանակ տեսնում եմ տերմինների օգտագործում, որոնք ապօրինացին են, ներմուծվել են, միասեռական տերմինի, այդ ինչպես սկսեցիք օգտագործել, միասեռական կամ նույնասեռական, երբ որ ունենք արվամոլ, իքացող, համասեռամոլ և այլ տերմիններ, որոնք ճաշգրիտ տալիս են այդ երևույթի բացասական բնութագրիչը, ապօրինատին տերմին է նաև ընտանեկան բառնությունը, որը նախատեսված է հենց յուվենալ արդարադատության կոչեցյալի ճամփա հարթելու համար, լրիվ ապօրինատին արեստածին է։ Ինչն է կարևորը, ինչ է մեզ պահել է հազարամյակներ շարունակ, որ գլոբալիզացիայի քանի ալիքներ անցել ենք տարբեր անուններով, տարբեր իրադարձությունների, ինչն է մեզ պահող է եղել նաև պետական անկախության կորուստների երկարատև շրջաններում, ընտանիքի ինքնիշխանությունը կարևորագույնը, որը անընդհատ թույլ էր տալիս մեր ինքնությունը վերարտադրել, այսինքն պետք է սկզբունք լինի, ընտանիքի գործերին չպետք է լինի որևէ միջամտություն, եթե ընտանիքում չի կատարվել ծանր հանցագործություն, այսինքն այդ ընտանիքան բռնություն տերմինն էլ մենք պետք է մերժենք, չօգտագործենք, բռնությունը մնում է բռնություն, հանցագործությունը հանցագործություն, եթե ընտանիքում ծանր մարմնական վնասվածքների դեպք է կամ սպանություն, ոստիկանության սովորական գործառույթ է, բայց ոչ թե ինչ-որ հատուկ գործառույթ, ու նաև փաստ է, այ գեղարքունիքում ընթացող դատավարությունը, ուր լծված են այդ ֆեմինիստական կազմակերպությունների ակտիվիստները, չնայած կոնկրետ հանցագործության փաստով դատական քննություն է գնում, բայց նաև տենդենս է պարզ երևում է, այդ ընտանիքի ներսում կհաշտվեն, եթե այդ կողմնակի միջամտությունները չլինեին, այդ կապակցությամբ ես առաջարկում եմ, որպեսզի մենք առաջնային համարենք ու դրանից շատ բաներ բխեցնենք, հենց ընտանիքի սուվերենության ինքնիշխանության պաշտպանությունը, ընտանեկան բռնության այդ տերմինին մենք պետք է համատարած հակադրենք ընտանիքի ինքնիշխանություն տերմինը։ Շնորհակալություն։